Բարի օր, մենք գտնվում ենք Jumbo Exotic Park-ում եւ ռեստորանային համալիրում, որտեղ որ միայն ջեր մտնոլորտ է։ Jumbo Exotic այգի եւ ռեստորան, քաղաքից դուրս միևնույն ժամանակ շատ մոտ։ Ձորախպյուր գյուղում գտնվող այս անկյունը ընտանեկան հանգստի համար նախատեսված լավագույն վայրն է։ Բնության այս կտորը կստիպի ձեզ զգալ բնության ողջ շունչն ու շքեղությունը։ Կենթանիների կողքին դու փորձում ես մաքրվել, դառնալ նրանց նման միամիտ, հասարակ ու պարզ։ Նրանց մեջ այնքան սեր կա, այնքան մաքրություն, որ պարզապես չես կարող դրա մասին չբարձրաձայնել։ Հիացմունքով նկատում է դերասան Միքայել Պողոսյանը։ Որը համեցեք ստեղ հիանալու մտնոլորտը, հիանալի մարդիկ են։ Բրավո, այսպես խնդրի շնորհիվ որ մենք այսօր ինչ-որ մի բան մեզանից ներկայացնենք։ Ընդհանրապես Jumbo Exotic այգին բնության, ճաշակի, չափի եւ մարդասիրության կղզյակ է, ասում է Վահե Խաչատրյանը։ Ռեժիսորն առաջին անգամ է այս վայրում եւ անբացատրելիորեն զարմացած է։ Իսկապես չի սպասում, որ կարողա Հայաստանում կարողա այս մեծ իրականության մեջ լինի այսպիսի մի մեղանք, որտեղ գալիս ես ու զգում ես, որ կան մարդիկ, կան խենթեր, որոնք կարող են ներդնել իրենց ունեցածը, ներդնել իրենց կյանք, իրենց ժամանակ, իրենց ցեղությունը ու ստեղծել մի բան, որը ոչ միայն իրենց համար է, որտեղ սա ինչ որ կա, ինչ որ մենք տեսնում ենք, սա հենց մեզ համար, այցելուների համար։ Jumbo Exotic այգին շատերի համար նոր բացահայտումների, բնությանն ավելի մոտ գտնվելու լավագույն միջոցն է։ Այգին բացվել է դեռևս 2013 թվականի սեպտեմբերից, սակայն իր բուն գործունեությունը սկսել է այս տարվա մայիսից։ Ձիեր, օձեր, աղվեսներ, թութակներ ու կապիկներ, մի խոսքով ամենատարբեր կենդանիներ բնակություն են հաստատել այս այգում։ Ամեն անգամ այգի այցելելիս տպավորություն է ստեղծվում, թե առաջին անգամն ես այստեղ, ասում է հաղորդավարուհի Նարինե Չիլինգարյանը։ Շատ հրաշալի վայր է եւ այդ ամեն ինչի հետ նաեւ շատ էկո վայր է, մաքուր եւ կենդանիները եւ տարածքը եւ բնությունը կարծես ամեն ինչ ներդաշնակված լինի։ Եթե այս կողմերով կանձնեք, անպայման եկեք այս Jumbo Exotic այգին և ես համոզված եմ, որ դուք այնտեղ կտեսնեք այն ամենը, որտեղ երբեք չենք տեսել։ Սա մի հրաշք է, մի խենթություն է, ու որ չէր սպասում, երբ որ գալիս էր, բայց երբ որ գալիս ես ու տեսնում ես բնություն, որտեղ տեսնում ես կենդանիներ, ես միանգամից հասկացա, որ սա այն վայրն է, որտեղ կարող ես հանգստանալ։ Կենդանիներն ուշադրություն են սիրում, հակառակ դեպքում կարող են ձանձրանալ։ Իմիջայլոց նրանց հետ լեզու գտնելը բավականին հեշտ է, ասում է Թոմաս Վարդանյանը, ով մեծ սիրով խնամում, կերակրում եւ հոգետանում այգու կենդանիների մասին։ Jumbo Exotic այգում գործում է նաեւ ռեստորան, որտեղ դուք կարող եք անցկացնել ծննդյան տոններ, հարսանյաց հանդեսներ, մկրտության արարողություններ եւ տարբեր կորպորատիվ միջոցառումներ, ճաշակել հայկական ավանդական համեղուտ տեսներ։ Jumbo Exotic այգի ռեստորանում խաշի սեզոնը բացված է։ Այստեղ կարող եք համտեսել ոչ միայն խաշ, տեղում թխված տաք լավաշով, այլև ավանդական համ ու հոտով պատրաստված հարիսա։ Փայտե կահավորանքով լուսավորու ջերմ անկյունում ձեր հանգիստը կարող է անմոռանալի դառնալ։ Դե իսկ կենդանական ամենատարբեր արձանիկները եւ պատերին փակցված գեղեցիկ նկարները կտեղափոխեն ձեզ մի ուրիշ աշխարհ, կրկնապատկելով ձեր ուրախությունը։ Ուղղակի, եթե ուզում եք հաճույք ստանալ ձեր ամբողջ օրվանից, հաճախեք այստեղ։ Միայն խենթ մարդը կարող է այսպեսի բան անել։ Չգիտեմ, ես այնպես տպավորված եմ, նույնիսկ խոսքեր չեմ կարողանում գտնել, անսպասելի էր։ Jumbo Exotic այգում առաջիկայում նախատեսվում է անցկացնել ամառային ճամբարներ։ Այգու տնօրենի խոսքով դա հնարավորություն կտա հյուրերին ծիաշավներ կազմակերպել, իրենց հանգիստն անցկացնել վրաններում, խարույկ վառել եւ սովորել վայրի բնությանը։ Ուզում ենք, որ լինի տեղ, որտեղ մարդիկ գան ոչ միայն հանգստանալու, այլ ինչ-որ նոր բան վերցնելու, սովորել ինչ-որ գիտելիքներ, ինչ-որ մի հետաքրքիր գիտելիքներ զարգացնելու համար։ Jumbo Exotic այգի ռեստորանի տնօրինությունը շուտով հնարավորություն կընձեռի դպրոցականներին եւ ուսանողներին անվճար ավտոբուսներով տեղափոխվել այստեղ։ Այցելեք Jumbo Exotic այգի ռեստորանային համալիր, կտրվեք իրականությունից եւ հոգսերից, պարզապես վայելեք ձեր հանգիստը։